որ հավերժ զինվորդ մնամ տղերքի նման ինձ։ Գլուխ 9։ Վարկային գամբիտ։ Eagle Emissary-ը իր համակարգն աշխատեցնում է հետևյալ կերպ։ Հաստատվում է, օրինակ, Green Fortress պրոյեկտը 200 միլիոն ադամանդ բյուջեով։ Ստեղծվում է X ֆոնդ, ներառելով մեծ քանակի ՀՀ քաղաքացիներ։ X ֆոնդը Ցիտադելի լծակներ օգտագործելով հաստատում է պրոյեկտը։ Արդյունքում շահառուների մասնակցությունը ձևավորում է վարկային տոկոսադրույքների մեխանիզմ։ Այս մեխանիզմներն են սահմանում շեմերը և ազդում մյուսների ֆինանսական գործունեության վրա։ Անուղղակիորեն սա խոչընդոտում է Ցիտադելի սոցիալական կյանքի զարգացմանը։ Քաղաքացիները կենտրոնանում են միայն վարկերը վճարելու վրա, ոչ թե համայնքի բարօրության վրա։ Ցիտադելը պահանջում է, որպեսզի պրոյեկտներից 10-20 տոկոսը նվիրաբերվի Ցիտադելին, ինչպես բնական ռեսուրսների դեպքում։ Հիշեցում, մենք վերահսկում ենք բալանսի լծակները։ Տղերքի նման ինձ էլ ոգեղեն, թույլ տուր որ հավերժ։